Գների իջեցում սառնարանների եւ սառցարանների համար սկսած 79,000 դրամից։ Վենուս։ Պիտի նավանեսյան ես շատ ներողացակով ենք այստեղ հավաքվել, ինչի են ականատես լինում ու ինչ փոփոխություններ են տեղի ունեցել այս հիվանդանոցում։ Նախ բարի գալուստ։ Սուր Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն, որը ինչպես տեսնում ենք ամբողջովին կերպարանափոխվել եւ իր դռներն է բացել, կահավորված նոր վերանորոգված, սարքավորումներով համալրված, իր ամբողջ փիլիսոփայությունը ծառայությունների որակից սկսած, մինչև շրջանակը վերանայված, եւ պիտի ասեմ, սա մի ընթացիկ մի փուլի ենք ասել։ Այս պետական ամենամեծ բժշկական կենտրոնը անընդհատ լինելու է մեր ուշադրության կենտրոնում, եւ մենք ամբողջ համալիրը, որը բաղկացած է նաեւ ծննդատնից եւ պոլիկլինիկական ծառայությունից, պիտի բերենք այսպիսի մակարդակի։ Միանշանակ, ուրեմն ինչպես տեսնում եք, վերանորոգումները սկսվել են հենց շքամուտքից, ամբողջովին վերակառուցվել է ուրեմն մեր բակային հատվածը, արվել են մի շարք հիմնարար ուրեմն փոփոխություններ, ջրամատակարման մանրամասները չներկայացնեմ, ուղղակի այս գեղեցիկ ֆասադի ներքո կա ահելի կատարված նաև ուրեմն ինֆրաստրուկտուրայի աշխատանքներ։ Բացի դրանից ամբողջովին վերանորոգվել են եւ հագեցվել են մի շարք բաժանմունքներ։ Վերակենդանացման նոր բաժանմունք ունենք, որը արդեն իսկ ինչ-որ մի շրջան ծառայում է COVID-19 հիվանդներին։ Ուրեմն պարոն Հովակիմյանը մանրամասն ձեզ մյուս ծառայությունների մասով կներկայացնի, ինչ բաժանմունքներ են կբացել եւ ինչպիսի նոր ծառայություններ պիտի մատուցվի այս գեղեցիկ բարձր որակյալ ուրեմն բժշկական կենտրոնում։ Տիկին Ավանեսյան, կորոնավիրուսային տեսեք, մինչև դրան հարցին պատասխանել է, ես կուզեի եւս մի շատ կարեւոր հանգամանքի վրա ձեր ուշադրությունը հրավիրել։ Ընդհանուր առմամբ բժշկական օգնության որակի ապահովման համար իհարկե շատ կարևոր է ուրեմն շենքային պայմանները, սարքավորումներով հագեցվածությունը, մասնագետները, բայց պակաս կարևոր չէ պրոցեսների եւ պացիենտների շարժերը ճիշտ կարգավորելը։ Եվ ինչպես պարոն Հովակիմյանը ասեց, այստեղ փոփոխվել են ամբողջական ուրեմն հոսքերը, թե ինչպես է իրականացվելու, ինչպես է պացիենտը մուտք գործելու հիվանդանոց, ինչպես է ընդհանալու նրա ողջ ուրեմն բժշկական ծառայությունների մատուցումը հիվանդանոցի ներսում, եւ սա շատ կարեւոր օղակ է, որի վրա մենք առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնում։ Եվ պիտի միևս մի շատ կարեւոր հանգամանքի վրա ուշադրություն դարձնեմ, այս ամբողջ փոփոխությունները իրականացվել են այն ժամանակ, երբ որ հիվանդանոցը արդեն տարուց ավել է սպասարկում է նաև COVID պացիենտների, եւ Սուր Գրիգոր Լուսավորիչը գրեթե օր չի եղել, որ 70%-ից պակաս ծանրաբեռնվածություն ունենա։ Եվ նման լայնածավալ փոփոխությունները համատեղելով COVID-ի դեմ պայքարի հետ, կարծում եմ այս ամբողջ թիմի մեծ ձեռքբերումն է պարոն Հովակիմյանի գլխավորությամբ, եւ պիտի այս թափը, որ հավաքել ենք մենք պետական հիվանդանոցների ամբողջական վերակառուցման, վերազինման, դրանց կոնցեպտուալ փոփոխության պիտի շարունակական լինի։ Վերադառնամ հարցի պատասխանին, այսօր մենք ունենք, գիտեք, իրավիճակը պայմանավորված COVID-ով մի փոքր թվերը աճ ունենք, գրանցում ենք աճը կտրուկ չի, բավական էսպես աստճանական է, բայց այնուամենայնիվ մենք հասկանում ենք, որ առաջիկայում մենք ունենք մանավանդ աշնան առաջին կեսին ունենք նոր ալիքի գալու վտանգ։ Ինչ վերաբերում է դելտա շտամին, նշեմ, որ այս պահին սեկվենավորած օրինակ նմուշ չունենք դեռ, բայց միանշանակ իհարկե Հայաստանում էլ շրջանառվում է, ինչու, որովհետև մենք ունենք բաց սահմաններ օթային եւ Ռուսաստանի եւ Վրաստանի հետ, որտեղ եւ հայտնաբերված է եւ եվրոպական շատ երկրներում էլ
այդ շտամը հիմա մեծամասնություն է կազմում։ Տիկին Ավանեսյան կորուն իհարկե մենք պետք է հասնենք դրան։ Իհարկե զգոնության առումով բնակչության մի մասը, ովքեր որ բարեբախտաբար չունեն հարազատներ, նույն այս ուրեմն բժշկական կենտրոնի կենտրոնում պարկած բուժվող այս պահին, իհարկե նրանք չեն զգում կովիդի ծանրությունը բեռը, բայց մեր համակարգը դեռ շարունակում է այսպես շատ լարված կերպով աշխատել եւ սպասարկել բոլոր հիվանդներին։ Մենք իհարկե ամեն ինչ անելու ենք եւ մեր տեղեկատվական արշավի եւ ուրեմն պրոցեսները ավելի դյուրին դարձնելու անընդհատի աշխատանքով, որ մեր բնակչության 40-50%-ը ուրեմն պատվաստվի եւ մենք ավելի անվտանգ միջավայրում լինենք։ Սա շատ կարեւոր հանգամանք է։ Ես նոր եմ վերադարձել Աթենքից, գործուման էի այնտեղ, ուրեմն առողջապահական համաշխարհային կազմակերպության կողմից, եւ եվրոպական մի շարք երկրներ արդեն 50%-ը հաղթահարել են պատվաստումային ուրեմն պատվաստման գործընթացի, եւ որոշների համար շատ տարակուսելի էր, որ բնակչությունը այսպես հերթ չի կանգնած պատվաստվելու, որովհետեւ Հայաստանում բաց է բոլորի համար անկախ տարիքային սահմանափակումներից։ Տիկին Ավանեսյան, կոնկրետ ի վերջո թիվ կնշեք, օտարերկրացիները որքանով են պատվաստվել եւ հայեր առանձին թիվ։ Ոչ, այսօր այդ թիվ չեմ, այդպես չեմ կարող նշել ձեզ։ Այո, միանշանակ տարվում է եւ ես ինչպես ասել եի եւ վարչապետի հանձնարարականով, մենք քանի որ հիմա պայման ենք ներառել Հայաստանի Հանրապետությունում 10 օր բնակվելու պայմանը, եւ նման փաստաթղթեր արդեն հավաքագրվում են եւ առանձին հաշվարկ է վարվում, եւ առաջիկա ամեն ամսվա վերջ մենք ուրեմն կներկայացնենք։ Տիկին Ավանեսյան, օրինակ ուրեմն պարոն Աֆեյանի հետ մենք ունեցանք աշխատանքային բավական պրոդուկտիվ հանդիպում եւ քննարկեցինք թե Հայաստանի Հանրապետության կողմից իրականացվող ուրեմն այն բանակցությունները, որոնք որ վարվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարության հետ, եւ իր կողմից ինչ միացյալ ջանքերի մեկտեղում պիտի լինի, որ մենք ի վերջո ունենանք ուրեմն այդ պատվաստանյութը եւս Հայաստանում։ Գիտեք որ այս պահին մասնավոր ընկերությունները չեն ուրեմն հանձնառնում վաճառքի քաղաքականությունը, այլ դա կառավարությունների մենաշնորն է, եւ մենք այսպես լիահույս ենք, որ առաջիկայում պիտի հաջողություններ ունենանք այս մասով։ Տիկին Ավանեսյան, օրինակ Մոսկվայում պատվաստվածների մեջ մեքենաներ են խաղարկում, հնարավոր է Հայաստանում նման ակցիաներ լինեն պատվաստման ցուցանիշը բարձրացնելու առումով ցանկություն, ինչպես նաեւ հնարավոր է, որ պարտադիր դառնա պատվաստումը։ Գիտեք, այո, մենք եւս շատ այսպես հետաքրքիր գործիքակազմ ենք մտածել եւ ուշադրություն ավելի դեպի մշակույթ ենք ուղղել, եւ շուտով ուրեմն պիտի վիճահակահանության պատվաստվողները ունենան թատրոնների, օպերայի, մշակութային միջոցառումների մասնակցության տոմսեր, որտեւ կարծում ենք, որ հանրային տեղեկատվությունը բարձրացնելու համար իհարկե պետք է խրախուսական այսպիսի միջոցառումները եւս տեղի լինեն։ Հունաստանից են վերադարձել, այնտեղ օրինակ, գիտեք, երիտասարդներին ուրեմն որոշակի ինչ որ փոքր դրամական փոխհատուցում են տալիս նոր ուսումնական տարվա սկզբին, այսպես տարբեր երկրներ տարբեր գործիքներ են կիրառում։ Պարտադիրի անցնելու ուրեմն մենք մշակում ենք որոշակի սահմանափակումներ, ոչ թե պարտադիր սահմանափակումների փաթեթ, որը օգոստոսի 2-րդ կեսին կներկայացվի արդեն հանրությանը, հիմա շրջանառության փուլում է, եւ իհարկե ես պետք է նշեմ, որ սա հանրային վտանգ ներկայացնող հիվանդություն է, եւ մենք տեսնում ենք, թե երկրները, երբ որ այն դուրս է գալի կառավարելության շրջանակից, ինչպիսի կոլապսային իրավիճակում են հայտնվում, ոչ միայն առողջապահական համակարգերը, այլ նաեւ ընդհանուր երկրի թե տնտեսությունը, թե հանրային առողջապահական ամբողջ գործընթացը։ Ուստի կարծում եմ, որ դրսևորելով հանրային պատասխանատվություն, դրսևորելով կարևոր մեկս մեկիս պաշտպանելու եւ ի վերջո
հանրային իմունիտետ ստեղծելու համար ամեն քաղաքացի պետք է ակտիվ կերպով իր ներդրումը ունենա։ Գիտեք, իհարկե միայն հանրային տեղեկատվության պակասը չէ, դրան շատ գործոններ են նպաստում։ Ինչպես նշեցի, Հայաստանում COVID-յան համաճարակային իրավիճակը բավական վերջին 3 ամիսների ընթացքում այստեղ հանգիստ շատ ցածր թվերի վրա է, մենք կանաչ գոտում ենք գտնվում։ Եվ դա իր հերթին հանդիսանում է մի իրավիճակ, երբ որ մարդիկ այդ վտանգը շատ չեն գիտակցում։ Եվ մեծամասնությունը, մենք արդեն չունենք հարց պատվաստվել, թե չէ, մեծամասնությունը ճնշող համարում է, որ այո, պետք է պատվաստվել, բայց քանի որ դեռ թվեր այդքան բարձր չեն, եւ այլն մտածում են, լավ, մի փոքրել ուշը, մի կգնանք հանգստանալու, կվերադառնանք մի շաբաթ, եւ այլն։ Գիտեք, մենք դեռ այդ մշակույթը մեր առողջության մասին հոգ տանելու այն ժամանակ, երբ որ մենք առողջ ենք, երբ որ ուժեղ ենք, գործողություն անելու, կանխարգելելու ցավոք սրտի դեռ շատ չունենք։ Իհարկե հակակարողջություն է, իհարկե սուտ տեղեկատվության տարածումը եւս իրենց վատ ազդեցությունը պրոցեսի վրա ունեն, բայց պիտի նշեմ, որ վերջին 3 շաբաթների ընթացքում մենք ունենք կտրուկ աջ պատվաստվողների, ցանկացողների, եւ այս տենդենսը շարունակվում է, մենք հաջողությամբ ուրեմն 3-ը դրությամբ 150,000-ը արդեն անցել ենք։ Եվ եթե նայում ենք այս ես այդ հարցին արդեն պատասխանեցի, որ հաջորդիվ կունենանք վիճակագրությունը։ Ուրեմն, ինչպես նկատում եք, արդեն մենք այսպես շաբաթական կտրվածքով բավական ուրեմն մեծ թվեր ենք ապահովում, պիտի շարունակենք։ Ինչ լինելու է։ Ուրեմն Սպուտնիկ V-ի արտադրության հետ կապված Էկոնոմիկայի նախարարությունն է զբաղվում դրա արտադրական պրոցեսներով, մենք ավելի շատ մեր մասով ենք ներգրավված աշխատանքներին, ընթանում է, պրոցեսները ընթանում են, եւ հույս ունենք ամեն ինչ լավ կընթանա, եւ ի վերջո մենք ունենանք արտադրություն։ Մոդեռնայի մասով, տեսեք, թե նվիրատվության, թե գնման պայմանների մասով, ինչպես ասեցի, մենք ակտիվ քննարկումների մեջ ենք։ Տեսեք, նորից կրկնեմ, որ արցանագրված, սեկվենավորած նմուշ այս պահին չունենք արցանագրած, բայց համաճարակային հետազոտությունը ցույց է տալիս, որ իհարկե Հայաստանում էլ այն շրջանառվում է։ Ես ասում եի, որ ավարտվել են, եւ մենք արդեն մինչեւ աշնան երկրորդ կեսը պետք է առաջին խմբականակներ ունենանք Նովովաքսի, էլ Ջոնսոնի, էլ տեսեք, ուրեմն այս ամբողջ աշխատանքները իրականացվել են մի քանի աղբյուրներից ֆինանսավորման շնորհիվ։ Դա առաջին հերթին պետական բյուջեի միջոցների հաշվին է, կապիտալ ներդրումների տողով, բացի դրանից մենք ներգրավել ենք միջազգային դոնորների, ովքեր որ եւս աջակցություն են ցույց տվել, բայց իհարկե սա նաեւ հիվանդանոցի սեփական միջոցների հաշվին ուրեմն իրականացրած պրոյեկտ է։ Եվ գիտեք, նման ուրեմն լայնածավալ փոփոխությունները, որոնք շարունակական են, այլ կերպ քան այս բոլոր ֆինանսական միջոցների մեկտեղումը չենք պատկերացնում, բայց պիտի նշեմ, որ հիվանդանոցը ինքը այն կարճ ընթացքում 2018-ից 19 թվականների ուրեմն կարողացել էր այնպես վերափոխել իր վճարովի ծառայությունների եւ այլնի մուտքերը, որ նման ուրեմն նաեւ ներդրումների հնարավորություն է ստեղծել։ Հիմա շրջենք, հա։ Շատ լավ։